Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի, Ուկրաինայի եւ Արևելյան Եվրոպայի հայ կաթողիկի առաջնորդության նախաձեռնությամբ Շիրակի մարզի Թորոս գյուղում գտնվող Աղաջանյան կենտրոնում մեկօրյա հավաք հանդիպում անցկացվեց, որին մասնակցում էին շուրջ 200 տարեցներ։ Թորոս գյուղի Աղաջանյան կենտրոնի ամենամյա հյուրերը Հայաստանի հայ կաթողիկե համայնքների ներկայացուցիչներ են, 60 եւ ավելի բարձր տարիքի կանայք եւ տղամարդիկ, ովքեր հավաքվել են լսելու Աստծո խոսքը, նրան փառաբանելու, իրենց ապրած տարիներն իմաստավորելու եւ իհարկե աղոթելու իրենց զավակների բարօրության եւ արևշատության համար։ Հայ կաթողիկե եկեղեցու հոգեորականներն իրենց ողջույնի խոսքն են հղում մասնակից տարեցներին։ Դադիկ Բաբիկյան, մեզ ապահովեց ձեզ համար։ Մեզ ուժը կարողությունը դա, որ մենք կարողանանք ամեն տարի հերթական ձևով մենք կազմակերպենք այս շատ գրեթիկ հանդիպումը ձեզ համար։ Մենք նաև այս ճամբարում ձեր երեխաները, ձեր որդիները, ձեր տոնիկները աստեղ գալիս են, հանգստանում են այս գրեթիկ բնության մեջ։ Ինչպես նաև մենք ամեն տարի հերթաբար կազմակերպում ենք երիտասարդ հավաքեր։ Այսպես եկեղեցին ընդգրկած է սկսյալ փոքր երեխայից մինչև մեծերը, դադիկ բաբիկները, և սա եկեղեցվոր առաքելություն է։ Այնուհետև գերհարգելի հայր Կառնիկ Ծայրագույն Վարդապետ Հովսեփյանն ընթերցեց Հայաստանում եւ Վրաստանում պապական նվիրակ արիապատիվ Տեր Ժոզե Ավելինու արքեպիսկոպոս Պեթենկուրի ողջույնի խոսքը ուղված տարեցներին։ Այսօր խորհրդածում ենք սաղմոսած կրկի հետևյալ դողերը, դրանք բտղապեր գլինեն նաև ձերության ժամանակ։ Իսկապես Աստված մեզ գյանք է բարգևել, որպեսզի ապրենք լիարժեք։ Գյանքի յուրաքանչյուր փուլը իր գեղեցկությունը ունի, քանի որ այն Աստվածային շնոր է։ Մենք հետևում ենք ձեր գյանքի փորձին և հավատքի իմաստության, որպեսզի կարողանանք գառուցել մեր ընտանիքները և մեր համայնքները։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել արժանապատիվ դեր գրիգոր ավագ Կահնայ Մկրտչյանի, բոլոր հոգևորականներին և կորոնավորներին, ովքեր աջակցել են դարեցների համար շատ կարևոր այս հովվական նախաձեռնությանը, հայցելով Հիսուսի մեծ ծնողների Սրբուհի Աննայի և Սուրբ Հովագիմի բարեխոսությունը, աղոթում եմ ձեր դիտավորությամբ և իմ առաքելական օրհնությունն եմ փոխանցում ձեզ և ձեր ընտանիքների։ Քրիստոնյա կյանքը մի երկար փորձառություն է, որը իմաստավորելու, որդիներին ու սերունդներին փոխանցելու առաքելություն ունի յուրաքանչյուր հայ մարդ։ Յուրաքանչյուրով պետք է ապրենք այն գիտակցումով, որ անխուսափելի է պահը, որ մի օր հանդիպելու ենք Հերկչին։ Միակ բանը, որ գա մեր կյանքի մեջ, որը պետք է պատրաստվենք, դա այլ է, որ պիտի հանդիպենք մեր Հերկչի Հիսուս Քրիստոսի մի օր։ Սա անխուսափելի իրավիճակ մնա, որ մեր երկնավոր հայրը ստեղծել է մեզ երեք հանգրվաններով։ Առաջին հանգրվանը, որ մենք կյանքի կանք, մեր մորը, որը վայնում է։ Իսկ երկրորդը, որ գա, եւ որ դուրս կանք այս մարմինը կստանանք մեր հոր կողմից։ Իսկ այս երկրորդ մարմինը, որ կստանանք, միայն գես կյանք մնա, գադարյալը չէ։ Գադարյալը կհասնենք, եւ որ այս մարմինից դուրս կանք եւ լուսավոր հոգիով կհանդիպենք մեր հրեշտակների, Սուրբերի եւ Հիսուս Քրիստոսի հետ։ Այնպես որ պատրաստվենք եւ պատրաստենք մեր որդիներին եւ մեր տորներին այդ երկնային հավերժական հարսանիքին։ Այնուհետև հայ կաթողիկե համայնքների տարեց ներկայացուցիչների համար մատուցվեց Սուրբ Պատարագ։ Ամեն ինչի սկիզբը Աստվածն է։ Ինքն է, որ մեզի ուժ գուտա, որ գայանանք աշխատիլ։ Ինքն է, որ խելք գուտա, որ բեսի գայանանք մտածել մեր ընտանիքները բահենք։ Ուրեմն ամեն ինչի սկիզբը Աստված է։ Բայց Աստված կքնահատե այդ շնորհքի հետ աշխատանքը։ Այսինքն, երբ որ Աստծո շնորհքի հետ կհամակորձակցիմ, կաշխատիմ, կփորձեմ Աստծո շնորհքը առաջ բերել իմ ընտանիքիս մեջ, իմ կյանքիս մեջ, Աստված ադիկ արտարություն կհամարի։ Ընդհանուր քննարկումների միջոցով վերլուծեցին նորին սրբություն Ֆրանցիսկոս Սրբազան քահանայապետի պատգամը ուղված հայրերին և որդիներին։ Շատերին ծերությունը վախեցնում է և խուսափում են շփումից։ Երիտասարդները փորձում են հեռու մնալ ծերերից։ Սրբազան քահանայապետը սա դիտարկում է որպես անտարբերության մշակույթ։ Ձեր ապրած կյանքը այսօր առաքելություն մնա,
դուք պետք է դիբար հանդիսանաք ջահել սերունդների համար։ Եվ ասում է մեզի սուպկիրկը, օրդնյալ է այն դանը, ուր դարեց գամ խնամված է, օրդնյալ է այն ընտանիքը, ուր դադիկ բաբիկներ հարկված են և բատվված են։ Ուստի սրբազան քահանապետը խնդրում է այսօր երիտասարդներից, որ ինչ անեն դադիկ բաբիկների հանդեպ, հարկեն, մեծարեն դադիկ բաբիկները և պատվեն։ Մեկօրյա կարճատև, սակայն բովանդակալից հանդիպումը նաև ամուր բարեկամական և ընկերական կապեր ստեղծելու հնարավորություն է։ Հավաքի ավարտին խոսում, երգում և ասմունքում են մասնակիցները։ Մենք պետք է գնահատենք, մենք պետք է երջանիկ ապրենք, մենք պետք է հոգով երիտասարդներ ենք։ Մենք շատ վաղ մենք երիտասարդներին թերակնահատում ենք, ոչ, մենք ունենք այնպիսի երիտասարդներ, այնպիսի շնորհքով երիտասարդներ, այնպիսի խելացի երիտասարդներ, որ մենք մեր երիտասարդներով կարող ենք քվարդանալ։ Աշխարհ անձի, Արարատի նման ջերմա գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա, ես իմ մասիս, Ջերմ բարի տոնական և հիշարժան օրվա ավարտն այսպիսին էր։ Հասարակությունն առողջ է, եթե գետ մեկ օր երջանիկ ու անհոգ են թվում նրա տարեց քաղաքացիները։ Նրանք հեռանում են, իրենց հետ տանելով այն սերն ու կորովանքը, իմաստավորումն ու արժևորումը, որ կարողացան քաղել մեկօրյա կարճատև ու բովանդակալից հանդիպումից, որը լիուլի կբավարարի մինչև հաջորդ հանդիպում։